դժվար է ինձ համար համակերպվել այն մտքին, երբ որ դու տարիներով բնակվում ես մի վայրում, ու մի վայրը թողում ես մեկ վայրկյանում հեռանում։ 2020 թվականին ինչ տեղափոխվել եմ, արդեն 4 տուն էի տեղափոխվել, ամեն տարի մի տան մեջ ապրում էի, չորրորդ տունը սա էր, որ առա ու եկա ստեղ։ Էս ինչ էլ որ ներկա պահին կա իմ տան մեջ, սրանք բոլորը տված են։ Չգիտեմ, բարի մարդիկ օգնել են, ես ոչ մի բան չեմ ունեցել, ոչ մի բան չեմ վերցրել ինձ հետ։ Ես մենակ վերցրել եմ իմ 4 երեխաներին ու ամեքին մի հատ փոխնոց շոր ու դուրս եմ եկել։ Ես մայր եմ, հա, ու պարտավոր եմ ես միշտ լինեմ ոտքի վրա, որպեսզի իմ երեխաները չկոտրվեն, որովհետև իրենց արդեն կյանքը շատ լուրջ ապտակ է հասցրել։ Տունը կահավորելը առաջնային է ինձ համար, բայց ես չեմ կարող հոգալ այդ կարիքները, քանի որ ես չունեմ ֆինանսական ոչ մի միջոց։